Երիտասարդները ունեն վճռականություն ապրելու արժանապատիվ կյանքով եւ հզոր հայրենիքում։ Եվ իհարկե դա տեղի է ունենալու, քանի որ հայ երիտասարդները աշխարհում ամենալավն են։ Մենք, երիտասարդներս, միայն երազողներ չենք, այլ նաև պատասխանատվություն կրողներ։ Մեր ուժը մեր մտքում է, մեր հավատքում եւ մեր քայլերում։ Եթե ուզում ենք փոխել վաղը, պետք է այսօր լինենք համարձակ, կրթված եւ միասնական։ Քանի դեռ կա հավատ, կա նաև հաղթանակի ճանապարհ։ Շնորհակալություն պարոն Ծառուկյանին երիտասարդների կողքին լինելու եւ մեզ հնարավորություն տալու իրեն հարցերով դիմելու համար։ Երեխեքեթը հնարավորություն ունեն նաև պարոն Ծառուկյանին հարց տալու, որը կլիներ դա։ Օրինակ իմ հարցը կլիներ այսպես. արդյոք պետությունը կարող է լինել հզոր, առանց համախմբված հասարակության, եւ մենք երիտասարդներս ինչ կարող ենք անել, որպեսզի մեր հասարակությունը լինի ավելի համախմբված։ Ինչն է այսօր ավելի վտանգավոր մեր պետության համար, արտաքին թշնամին թե ներքին անհամերաշխությունը։ Պարոն Ծառուկյան, ինչը կփոխեք համալսարանական կրթության մեջ, որպեսզի ուսանողը բուհն ավարտի ոչ թե դիպլոմով, այլ ապագայի իրական պատկերացմամբ։ Դարեր շարունակ մենք տեսնում ենք, որ մեր ազգը գոյատևում է իր մշակույթի, լեզվի ու կրոնի շնորհիվ։ Սակայն հաշվի առնելով 21-րդ դարի մարտահրավերները, մենք տեսնում ենք, որ այդ արժեքները օրեցօր ոտնահարվում են։ Ինչ անել, որ այդ ապազգային եւ օտարամոլ բարքերը տեղ չունենան մեր պետության մեջ։ Պարոն Ծառուկյան, քաղաքացին է ընտրում իշխանությանը, բայց հաճախ կարևոր որոշումներ կայացնելու ժամանակ իշխանությունը հաշվի չի առնում քաղաքացիների կարծիքը։ Եթե ձեր թիմը գա իշխանության, ապա ինչ մեխանիզմներ կմշակեք, որպեսզի պետական կառավարման մարմինների մեջ քաղաքացիների ձայնը լինի լսելի։ Պարոն Ծառուկյան, մենք Արցախ կվերադառնանք եւ մոտակա 10 տարում հնարավոր կլինի ապրել հայկական Արցախում։ Այն խեղճությունը, որը վերջին տարիներին պատել է մեզ, վստահաբար մենք պետք է ուղղենք մեր մեջքը եւ նայենք առաջ հանուն Հայաստանի Հանրապետության։